Ազգային անվտանգության ռազմավարության ծրագրի հրապարակումից 2 օր անց թղթի վրա գրված անհրաժեշտ եղավ գործով ցույց տալ առաջնակցում դիվանագիտության մեջ այլ երկրների հետ հարաբերություններում եւ ոչ միայն։ Հետևությունը ըստ ազգային անվտանգության ռազմավարության ծրագրի հանրային քննարկման մասնակիցների մեկն է. Ծրագրում ճիշտ են դասակարգված վտանգներն ու առաջնահերթությունները։ Հայաստանը ճիշտ ճանապարհով է գնում։ Հունիսյան օրերը կրկին ցույց տվեցին, որ մենք ճիշտ ենք գնահատել միջազգային իրադրությունը կամ ուժերի դասավորվածությունը ներկա պահին եւ դրա միտումները, եւ Հայաստանը ունի շանս նոր մակարդակի բարձրանալ տարածաշրջանային եւ ավելի լայն տարածաշրջանային քաղաքական առումով։ Իդեպ Ուլիսյան դեպքերը գրեթե շատ մեծ ճշգրտությամբ մենք կանխատեսել ենք։ Օրինակ ասեմ, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարը, մինչև Ուլիսյան դեպքերը, մենք գնահատում ենք, որ հնարավոր է օրինակ Արցախյան ճակատում պատերազմը լինի, բայց հարցազրույցներից մեկում բողոքեց, որ տեսախցիկները, որը տեղադրված են Արցախում, հնարավորություն չեն տալիս հանկարծակի գործողությունների, այսպես ասած, դա մեզ հնարավորություն տվեց մտածել, որ պետքա թիրախը ուրիշ տեղ լինի։ Քննարկման բոլոր մասնակիցները համակարծիք են, այս ռազմավարությունը մեկ քայլ առաջ է։ Շատ կարևոր դրույթ եմ համարում, որ այնտեղ պետականությունն ու պետությունը որպես ազգային արժեք համագրված են։ Կարևոր է, որ մարդու շուրջը, այսինքն մարդը որպես կրկին արժեք, որպես կարմիր գիծ ամբողջ ռազմավարության մեջ գնում է։ Ես առաջի անգամ կարդացի ժողովրդավարական երկրի ազգային անվտանգության ռազմավարություն, որը կարդալիս հասկանում ես, որ ամենահիմքում դրված տրամաբանությունը այն է, որ պետությունը դա մարդն է եւ մարդկանց շուրջ է ստեղծված։ Այսպիսին է գնահատականը ընդհանուր առմամբ, անհամաձայնություններ ամեն դեպքում կան։ Կրթության հարցին ես իրոք կուզենայի, որ ավելի խորը անդրադարձ լիներ։ Կրթություն եւ գիտություն բաժնում ամբողջովին այդ կառուցված էր միայն բարձր տեխնոլոգիաների եւ ռազմաարդյունաբերության վրա։ Մենք փորձել ենք հիմնականում ոչ թե կրթություն, առողջապահությունը անվտանգայնացնել, ասել, որ սա անվտանգության ոլորտն է եւ անվտանգության տրամաբանություն դնել, այլ առողջապահությունը եւ կրթությունը դիտարկել, թե ինչպիսի ներդրում իրենք կարող են ունենալ։ Այդ է պատճառը, որ մենք դիտարկել ենք դա ռազմաարդյունաբերության, ինչպիսի ներդրում կարող են ունենալ։ Կարևոր բացթողում եմ համարում ցեղասպանության ճանաչման անդրադարձը։ Հայոց ցեղասպանության ճանաչումը մեզ համար դադարելի լինել նեղ հայկական հարց, այլ նաև դառնել է գլոբալ հարց։ Շատ թույլ անդրադարձ է կատարված հենց նաև այս տեսանկյունից բնապահպանությանը, որովհետեւ կարծես թե տպավորություն է ստեղծվում, որ բնապահպանները չեն աշխատել այդ բլոկի վրա, այլ աշխատել են միգուցե տնտեսվարողներ որոշակի։ Վերնագիրը այդ բաժնի շրջակա միջավայրի վերականգնում, պահպանություն եւ բարելավում, այսինքն վերնագիրը հենց ինքնին ասում է, որ պետական մակարդակով մեր շրջակա միջավայրը նույնիսկ ճանաչված է որպես վտանգված եւ վերականգնման ենթակա։ Եվ վարչապետի ելույթում, որը նշեմ, որ նաեւ անվտանգության ռազմավարության մաս պետք է դիտարկել դա, այնտեղ կա հստակ արժեքների մասին խոսք, եւ ավելի կոնկրետ, օրինակ, ասում են ինչու բնապահպանության մասին, նշված է, որ կենսաբազմազանությունը դա մեր ազգային արժեքն է, եւ այստեղ նշանակում է, որ դրա պահպանությունը նաեւ մենք անվտանգության տեսանկյունից կարեւոր ենք համարում։ Անվտանգության խորհրդի քարտուղարը նաեւ տեղեկացնում է, անվտանգության եւ ռիսկերի գնահատման հարցում շուտով կլինի եւս մեկ առաջընթաց քայլ։ Բոլոր գերատեսչությունները այլևս իմանալու են, ինչպես սպառնալի գնահատել։ Այսինքն մեթոդոլոգիա կա մշակված, ես հուսով եմ, որ մոտակա 1 ամիս 2 ամսվա ընթացքում արդեն կառավարությանը կներկայացնենք եւ այդ մեթոդոլոգիան կընդունվի որպես ուղեցույց գերատեսչություններին գնահատելու համար։ Իսկ ինչ վերաբերում է Արցախին կամ այն դիտարկմանը, թե ինչու ծրագրում Արցախի կողքին չկա հանրապետություն, բառը Գրիգորյանը մանդրամասնում է. իրական ու թղթի վրա գրված քաղաքականությունը այս ծրագրում ի տարբերություն նախորդի ամբողջությամբ համապատասխանում են իրար։ Արցախի մասով հստակ ձևակերպումներ կան, որը նույնիսկ իր ստատուսով ավելի բարձր է։ Մենք ձևակերպել ենք, կարելի ասել, 4 կետով շահեր, որովհետև որը իր ենթակետեր ունի, բայց կարևոր առաջնային շահերից մեկը դա
Հայաստանի ինքնիշխանությունն է, տարածքային ամբողջականությունն է եւ Արցախի անվտանգությունը։ Այսինքն մենք Արցախին տվել ենք Հայաստանի Հանրապետության շահի ամենաբարձր մակարդակը եւ տարածքային ամբողջականության մեր սուվերենության հետ միասին մենք Արցախի անվտանգությունը համարում ենք Հայաստանի կարևորագույն շահերից մեկը։ Նինա Մկրտչյան, Կորյուն Ղազարյան, Հորիզոն։